Ողջույն. 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը ինձ հնարավորություն տվեց ավելի շատ ժամանակ հատկացնել սեփական ճանաչողության շրջանակները ընդլայնելու եւ արդեն ավելի նոր, ավելի թարմացված գիտելիքներով փորձելու գտնել պատասխանները եւ լուծումները այն հարցերի եւ մարտահրավերների, խնդիրների, որոնք ծառացել են թե իմ, թե երկրի առջեւ։ Եվ արդեն 2018 թվականի նոյեմբերին ես հրապարակեցի երկու հայեցակարգային հոդվածներ, մեկը կոչվում էր «Ինչպես կառուցենք նոր Հայաստանը» և մյուսը «Հայկական քրիստոնեության առաքելությունը», որից հետո ես վարեցի «Հասկանանք» տեսաբլոգը նույնտապան հեռուստաընկերությամբ, որում քննարկում էի առօրյական քաղաքական խնդիրներ, որոշ չափով նաև աշխարհաքաղաքական մոտեցումներ և նարատիվներ, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ ժամանակը եկել է, որ սկսենք քննարկել շատ ավելի խորքային հարցեր, շատ ավելի էական հարցեր, որովհետև ես նաև հասկացա, որ ինքս միայնակ և նաև այն մարդիկ, ովքեր հիմա դրանով զբաղվում են, որոնք շատ չեն իրականում, չեն կարողանա գտնել այն խնդիրների և սպառնալիքների պատասխանները, որոնք ծառացած են մեր առջև, առանց քննարկում ծավալելու և ներգրավելու ավելի լայն շրջանակներ, այսպես զանգվածների ստեղծագործական ունակությունները նաև ներգրավելու, բայց դրա համար որոշ նախապատրաստական աշխատանք է պետք, որոշ գիտելիքները պետք իսվել մարդկանց հետ, քաղաքացիների հետ, նաև պետք է մոտիվացնել նրանց, այսինքն ձեզ, ներգրավելու այս դիսկուրսի մեջ, հասկանալով, թե որքան կարևոր է յուրաքանչյուրի ստեղծագործական ներուժի ներգրավումը այս խնդիրների լուծման ուղղությամբ աշխատանքներ տանելու և այդ լուծումները գտնելու համար։ Եվ ահա ես որոշեցի ուրեմն ստեղծել այս տեսաբլոգը, էական տեսաբլոգը, որում հիմնականում կքննարկեմ ձեր հետ միասին արժեքային դաշտին վերաբերող հարցեր, հիմնականում նաև նարատիվներ, այսինքն խոսույթներ, ռազմավարություններ և ամենակարևորը քննարկել մեր մտածողությունը, մեր մտածողության ուղղությունը, մտքի այսպես ներուժը, հա, ընդհանրապես մտածել մտածելու մասին, որը կզարգացնի նաև մեր քննադատական մտածողությունը, որի շնորհիվ կկարողանանք փորձել, եթե ոչ հաղթահարել գոյություն ունեցող մեր մտածողության մատրիցան, ապա առնվազն թարմացնել այն, ափդեյթ անել, արդիականացնել, որովհետև իրականում այդ մատրիցայի շրջանակները լինելով բավականին հնացած, թույլ չեն տալիս մեր գիտակցությանը ավելի խորքային մոտեցումների շնորհիվ հեշտությամբ միգուցե նաև լուծումներ գտնել այդ բոլոր խնդիրներին։ Ինչ նկատի ունեմ մտածողության մատրիցա ասելով, իհարկե դրանք անդրադառնանք առաջիկա հաղորդումներին, բայց հիմա երկու բառով ընդամենը ասեմ, որ յուրաքանչյուրից մոտ ծնված օրվանից արտաքին միջավայրը, բնությունից միջև ծնողներ, դպրոց, ցանկացած մարդում հետ մենք շփվում ենք, ընդհանրապես կեցությունը և լեզուն, ուր այդ կեցությունը բնակվում է, սկսում է ձևավորել մեր մտածողության մատրիցան, որը դառնում է ոչ միայն մեր մտածողության, այսինքն և գիտակցության սահմանը, այլև թելադրում է յուրաքանչյուրիս վարքը։ Մեծ հաշվով այդ մատրիցան ձևավորվում է լեզվի և մշակույթի ազդեցության ներքո, և ես հեռու եմ ռուսոյստական այն մոտեցումից, որ մենք պետք է հրաժարվենք մշակույթից վերադառնալու համար այսպես կոչված բնական վիճակի, և ես հեռու եմ այդ մտքից ոչ միայն այն պատճառով, որ այդ բնական վիճակը մեզ տրված չէ, մենք չգիտենք, թե դա ինչ է եղել, որպեսզի այժմ էլ փորձենք վերադառնալ դրան, այլ նաև այն պարզ պատճառով, որ ինչպես նրբորեն նկատել է պոստմոդեռնիստ փիլիսոփաներից Ժակ Լականը, արդեն այն, որ մենք քննարկում ենք այդ բնական վիճակին վերադառնալը, ոչ այլ ինչ է, քան մեր օրյա մշակույթի, այլ կերպ ասած, մեր ժամանակակից մտածողության մատրիցայի արգասիքը։ Ահա թե ինչու եմ ես կասկածում, թե ընդհանրապես հնարավոր է դուրս պրծնել մատրիցայից, ոչ խոսքը մեր մատրիցան թարմացնելով ունակ դառնալու մասին է, բացահայտելու մարդու գիտակցության շատ ավելի լայն հնարավորություններ։ Հարցի քննությունն իսկ լեզվի առավել մաքուր վիճակի գալը, այսինքն մեր կեցության տունը մաքրել է և դրանով մեր մշակութային շրջանակներ առավելագույնս ընդլայնելը, հնարավորություն կտա գուցե գոնե ընդարձակել նաև գիտակցության շրջանակները, այսինքն հնարավորինս առավելագույն չափով մաքրել մեր մտածողության մատրիցան պայմանականություններից, կեղծիքից, կարծրատիպերից, չարժեքներից, միաժամանակ կրկնում եմ ընդլայնելով նրա շրջանակները։
Իմ կարծիքով սա ոչ միայն կարևոր է մեր ժողովրդի համար, քանի որ մեր հնացած, ես կասի հնամաշ մատրիցան խիստ խոցելի է դարձել արտաքին ազդեցությունների համար, նաև արդյունավետ ճանաչողության և ինքնաճանաչողության համար, այլ քանի որ հասունացել է այն ժամանակը, որ մարդկությունն ընդհանրապես և մենք որպես նրա մի մաս հասկանալու միջոցով հասնի իր առավելագույն հասակին և առավելագույնս հասարակ լինելու, ասես, ծորենի մի հասկ։ Այս հաս արմատի շեշտադրումները միտումնավոր եմ արել և հասը և հասկանալը դեռ ևս կքննարկենք, բայց մատրիցայի արդիականացման և մակրազերծման հարցը լուծելու համար նախ պետք է ճանաչենք ու հասկանանք այն, տիրապետենք դրան։ Հատկապես արժեքավոր կլինի, եթե կարողանանք հասկանալ և տիրապետել նաև մեզ հարևան ժողովրդների մտածողության մատրիցաները, ոչ թե նրա համար, որպեսզի վնասենք նրանց, այլ որպեսզի այդ մատրիցային տիրապետելով և հնարավորություն ունենալով այն նույնիսկ կառավարել, դարձնենք նրանց ուղղակի նորմալ դրկիցներ, հա, կամ ավելի լավ մեր բարեկամները։ Այնպես որ պետք է փորձենք այնքան գիտակից և հասկացող լինել, որ արդյունավետորեն հաղթահարենք այն սոցիալական ծրագրավորողների բացասական ազդեցությունը, որոնք նրանք ունեցել են թե մեր և թե մեր հարևան ժողովրդների վրա։ Այսպիսով չենք վախենալու քանդել մատրիցայի անպիտան հնամաշ հատվածները, բայց միաժամանակ բավականին զգուշորեն և հոգատար կվերաբերվենք մեր մտածողության մատրիցայի այն հատվածներին, որոնք արժեքավոր են և պիտանի։ Արժեքների վերարժևորման և հին անպիտան արժեքների ոչնչացման այս գործընթացը ինձ հիշեցնում է փոքր մհերի բանաձևը, որը ժառ մտնելուց ասում է, որ նա դուրս չի գա այդտեղից, քանի դեռ հին աշխարհը չի քանդվել և նոր աշխարհը չի կառուցվել։ Ինչպես կարող եք կռահել, իմ տեսաբլոգում քննարկելու եմ հիմնականում հումանիտար դիսցիպլիններին, այդ թվում սոցիալական մոդելավորմանը, սոցիալական ինժեներիային վերաբերող հարցեր, և հուսով եմ, որ էականը կդառնա առցանց մի գիտակրթական թումո, որի միջոցով մենք կկարողանանք միասին զուգորդել ոչ ֆորմալ կրթությունը հետազոտության, գիտության հետ, ուր մենք միասին կմտածենք մեր անվտանգության, մեր կյանքի որակի բարելավման և մեր գիտակցությունը նոր եզերքների հասցնելու մասին։ Սկսեցինք։